պաշտոնյա, ես հարկ եմ համարում հիմա ասել, որ եթե որևէ մեկը ասում է, որ Հայաստանը պետք է շարունակի կոնֆրոնտացիոն ռեժիմում ապրել առաջկայում, ինքը ըստ էության Հայաստանի Հանրապետությունը, պետականությունը, պետության գոյությունը, ինքնիշխանությունը և անկախությունը դնում է կասկածի տակ։ Ես էլի եմ ասում, ես չեմ ասում, որ նրանք դա ուզում են, բացարձակապես, բայց հետևանքը լինելու է դա։ Եվ սրա մասին վկայում է մեր պատմական փորձը, մոտ և հեռու։ Եկեք արձանագրենք, և մենք այդ արձանագրումը չենք անում, որ մենք 2020 թվականի պատերազմից հետո ըստ էության գրեթե հրաշքով փրկել ենք մեր պետությունը և պետականությունը։ Մենք էլ բան ենք արել, հարվածի տակ ենք դրել այդ պետությունը և պետականությունը։ Էլի եմ ասում, ոչ այդ մտադրությունով, ոչ թե ուզելով ենք դա արել, այլ ընդհակառակը շատ լավ մտադրություններով կամ շատ լեգիտիմ մտավախություններով։ Այսօր էլ նույն վիճակն է։ Եվ իմ նախաբանի խոսքը դրան էր վերաբերվում, որ մենք չպետք է դա անենք։ Հայաստանը հակամարտության կոնֆրոնտացիոն ռեժիմում, դնել կոնֆրոնտացիոն ռեժիմում նշանակում է Հայաստան, հայկական պետությունը մեր, Հայաստանի Հանրապետությունը, ինքնիշխանությունը, անկախությունը դատապարտել չգոյության։ Ես սրանում համոզված եմ։ Նոնա Բարսեղյան, Շաբաթայեմ, պարոն վարչապետ, Շարլ Միշելը հուլիսի 15-ի հանդիպումից հետո հայտարարեց, որ սա վերջին հանդիպում է։